Ես մեր մոդուլային նախագիծն է, հա? Հա, բարի։ Հա։ Բարի ձեզ։ Ոնց է։ Լավ է։ Ես ինչ լավ եք։ Լավ հերու տեղ եք ապրում։ Շատ լավ է։ Հանաստաբարություն ուրիշ քաշ մի բան։ Սա ջերմը մեկուսացում, բան պետքով շատ ուշադիր է մենք, որստեղ պախանած եմ էր նորմալ դպրոցը, թե չէ սպետարան էր ինձ բանցկաց։ Բացի ջերմը մեկուսացումի, մոդուլային դպրոցի տանիքից աստերն էլ է փոխում, ըստ հիմնական զանգանում։ Ես մարզադահլիճ է սա։ Ես մարզադահլիճն է նաև հանդիսությունների սրահը։ Եթե հավ 35 եվրոպա քեստեղ է դրոց արծումը այո, հետևը շարժվում է։ Այսքան չէ։ 60 կմ։ Այս թվաց թե դրա զառավաց։ Վիճակը մեծա։ Մենք կողմից ծնիզած։ Այսպես է լողում, հա։ Այստեղ չէ, մենք չենք նկատել։ Նավակի ծառայությունը, որ լոտ կարնի բան, տուրիստների բան, կշենությունը առաջ ինձ ունեն տեսնել։